Անուշ Ասլանյան, ներկայացնում եմ հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպությունը, քաղաք Վանաձոր։ Ինչպես իր խոսքում նշեց պարոն Վոդաչը, կարծես թե նա բոլոր խնդիրները, ինչը ինքը եւ իր թիմը հանդիպել է ԱՄՆ-ում, նույնը ես նկատեցի եւ պրոյեկտեցի մեր համայնքի հետ կապած։ Ինչ վերաբերում է մեր փորձին, շատ-շատ մեծ գիտելիքներ տվեց հատկապես իմ փորձը։ Ես ուրեմն բնակվում եմ գյուղական համայնքում եւ ստացել եմ կրթություն, իհարկե դպրոցս ավարտել եմ 10-ամյա կրթությամբ եւ ընդունվել համալսարան։ Համալսարանի առաջին կուրս, երբ ես ընդունվեցի, որևէ հարմարեցում չկար, բայց փակ ասո համալսարանի ղեկավար կազմը, այսպես ասած, տեսնելով, որ ես ինչի կարիքներ ունեմ, գրեթե ամեն կուրս որևէ փոքրիկ հարմարեցում էր իրականացնում, ինչը ողջունելի է։ Մի կողմից ցավալի, որ բավականին ես տանջանքներ, այսպես ասած, խոչընդոտներ հաղթարարեցի, իսկ մյուս կողմից շատ լավ է, որ ինձնից հետո գոնե ֆիզիկական խնդիրներ ունեցող ուսանողներ կարող են որոշակի հարմարեցումների հանդիպել։ Նաև բարձր եմ գնահատում, ինչպես Կրկին պարոն Վոդաչը նշեց, որ պետական օղակները հենց իրենք լինեն օրինակ, որովհետև մեր փորձից ենք ասում, երբ որ մենք մեր համայնքում, այսպես ասած, հանրության հետ զրույց ենք ունենում, անպայման մեջբերում են անում, ասենք այսօր հեռուստատեսության նկատեցին կամ լսեցին, որ այսինչ նախարարությունում ընդունել են հաշմանդամության ծողանցանց աշխատանքի, եւ արդեն հաջորդ օր դու նկատում ես, որ գործատուների մոտ նման խոսակցություն լինում, այսինքն սկսում են իրենց մտածելակերպը, իրենց, այսպես ասած, կասրատիպերը կոտրել, փոփոխել եւ արդեն իրենք այդ ուղղությամ նույնպես աշխատել։ Այստեղ խոսվեց նաեւ թոշակների հետ կապված, ճիշտ ասած, շատերը կարող են նույնիսկ մեր համայնքում, հա, քանի որ չեն հասկանում ինչ է ինքնուրույնությունը, որը ես արդեն ձեռք եմ բերել, դրա արժեքը գիտեմ, շատերը կարճաց են այդ թոշակ կոչվածին։ Ես այնքան կցանկանայի, որ դա ուղվեր այն աշխատանքներին, որ ես ավելի ինքնուրույն զգայ, այսինքն այդ գումարը այնքան չնչին է, որ դու չես է նկատում, բայց ներկա պահին, օրինակ ես հիմա հարկարու եմ, ոչ միայն հարկարու լինելուց, այլ նաև աշխատատեղեր ենք ստեղծում հաշմանդամություն ունեցող անձանց համար, չեք պատկերացնի, դա մեծ ինչ զգացողություն է, ինչ ուրախություն է, այսինքն դու պետք ես քո պետությանը, դու միայն չես պահանջում կամ ինչ-որ ցանկություններ կամ պահանջներ չես հայտնում, հավատացեք, դու այդպես ավելի կարևոր ես զգում հասարակության մեջ եւ նույնիսկ օրինակ ես ծառայում մյուսների համար։ Այստեղ խոսվեց նաեւ տրանսպորտի հետ կապված, իմ փորձից ասելով, դեռևս ցավոք սրտի մյուս առումներով ես ինքնուրույն եմ, բայց համայնքից, գյուղական համայնքից միջև աշխատավայր գնալը մինչ օրս արդեն երևի թե 6 տարի մագիստրատուրան չհաշված, ես մայրիկիս ուղղությամբ եմ գնում, իհարկե որևէ, այսպես ասած, դժգոհություն չկա, հա, ծնողի տեսանկյունից կամ ծնողի կողմից, բայց ես ինձ լավ չեմ զգում։ Շատ լավ կլիներ, որ հարմարեցումը լիներ եւ դու ոչ ոքի չխնդրեի կամ ոչ ոք չմտածեր դու օգնության կարիք ունես, որովհետեւ դա քեզ կախման մեջ է գցում, ինքնավստահությունը ավելի ես կորցնում։ Եվ փոփոխություններ լինում են, ես բարձր եմ գնահատում, կառավարության ներկայացուցիչները արդեն սկսել են միգուցե դանդաղ քայլերով, բայց քայլեր իրականացնել, բայց ուզում եմ շեշտը դնել, որ չկենտրոնանանք միայն Երևանի վրա, հա, Երևանը մեր պետության գլուխն է, բայց առանց մարմնի, այսպես ասած, վերջույթների ոչինչ է, չմոռանանք մարզերի հետ կապված, նույնը վերաբերում է նաև օրենքի տեղեկատվության հետ կապված, որ անհրաժեշտ է, նույնը մեր մարզում մենք զգում ենք, որ դրա կարիքը կա, մաչելի տեղեկատվության տարածումը, հա, օրենքի, որովհետև շատ մարդիկ, այսպես ասած, կրթություն չեն ստացել կամ ստացել են ոչ պաշած կերպով, եւ այդ օրենքի դրույթները լավ չեն, այսպես ասած, ըմբռնում։ Անհրաժեշտություն կա կառավարության կողմից ավելի մաչելի ներկայացնել, ավելի բացատրել, որպեսզի թյուր կարծիք չգա, որ հաշմանդամությունը ցողանցիկ չի, դեմ ինչ իրավունքներ ունեն, մյուս կողմից գործատուներ լինեն կամ ուսումնական հաստատության ներկայացուցիչներ, որ չի, դեմ ինչ օրենքներ են ընդունել եւ այլն։ Դրա հետ կապված
Եվ այստեղ նաև ուզում եմ խոսել տուրիզմի հետ կապված հարցը, շատ-շատ կարևոր է։ Լոռու մարզում պատրաստվում են ուրեմն տուրիստական մեծ ծրագիր է իրականացվում, Ճոպանուղու հետ կապված հարցը լուծվում, և մենք այդ հարցը բարձրացրել ենք։ Ցավալին այն է, որ բարձրացման ժամանակ նույնիսկ կարծիք է հնչել հենց ղեկավարության կողմից, որ այն մեր մտքով չէր անցել, որ պետք է մաչը լինի։ Նույնիսկ չէին մտածել, որևէ բան կառուցելու հետ կապված, այն նաև պետք է լինի մաչը։ Ես կցանկանում այնպիսի դիտակցություն կամ մտածելակերպ արդեն սերմանել, որ երբեք որևէ բան կառուցելուց մտածեն մաչելություն պիտի անենք, թե ոչ։ Այսինքն դա պարտադիր, այսպես ասած, դոգմատիկ լիներ, որ դու իրավունք չունենաս դրա մասին մտածել։ Այո, ինքնաբուխ արդեն կարելի չլինի մաչելության մասին խոսել կամ մտածել, քանի որ դա բազմիցս այստեղ շեշտվեց, ոչ միայն հաշմանդամությունից ող անցած համար է, այլ նաև բոլորի, այդ թվում ծերերի, չգիտեմ, մայրիկների, ովքեր թե քարտակները մեծ օգնություն ցուցաբերեն իրենց երեխաներին զբոսանքի տանելու համար։ Երևի թե այսքանը, դպրոցի հետ կապված, համասարանի հետ կապված, ես ավարտեցի, շնորհակալություն շատ։